Բարև ձեզ, Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հայու ջիչը, Արցախը գշարունակե պայքարը իր ինքնորոշման իրավունքի իրացման համար, Արայիկ Հարությունյան, Բուրչամուտ, Արեմադյան Հայաստանի մարդինի մեջ հայտնաբերված է ստորգետնյա քաղաք, հաջորդ չափածը Թիբլիսիի մեջ կնվիրվի հայերու թեմիրակորձված ցեղասպանության 107-րդ տարելիցի միջոցառումներում, ապրիլի 18-ին կմեկնարկվի ասկային քրատարանային շապաթը, այսօր Դանիել Վարուժանի ծննդյան օրն է։ Ասլիկ Միզյանը վերջերս փախած է Թուրքա-Հայաստանեն և ժամանածկով գաս, իր պատմությունը հայտնված է հայ փախստականներու դբակիր օրգան Հայաստան օրաթերթին մեջ 1918 թվականին։ Թուք թերթույլ չեք տված ինձ բարձրացնել այն ամենը, ինչ տեսած եմ իմ 18 ամսվա դարաբանքի ընթացքին, և այնուամենայնիվ ես կարիք ունիմ ամբողջ աշխարհին պատմելու, ինչ տեսած եմ աչքերը, ինչ դեռ ոչ մեկ չէ տեսած այն ժամանակենի վեր, ինչ գոյություն ունեցած է աշխարհը։ Այն աստիճան, որ ինձ լսել է, երբ մարդկությունը սարսափեն գքունածվի, իսկ գաղտագանի քրիչը գոդորված է թուղթի վրա։ Ես տեսած եմ երիտասարդներու, մեծերու, կանանց և երեխաներու անվերջ և ողբալի երթը, բաժանման ու մորթելու տեսարանները, երկրի վրա մարդիկ, որոնք վերածված են վայրակ քազաններու։ Ես կենթանի մնացի, որ աշխարհը լսե հազարավոր գոդորված կոկորդներու հարաչանքները, որպեսի աչքերիս խորքեն գայծագի պես պրնգվի օգնության, աղաղակներու, վրեժխնդրության աղոթքներու փոցը, որոնք փայլատակեցին հազարավոր հայուհիներու մարող հայացքի մեջ, նույնը ամբողջությամբ հասանելի է մեր կայքին։ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը ընդունած է Արցախի Պետական Համալսարանի Գիտական խորհրդի անդամներում։ Քննարկած են դարաշրջանին առնչվող հիմնախնդիրները վերջին աշխարհակահաղական իրադարձություններու համատեքստին։ Նախագահ Հարությունյանը, ներկայացնելով Արցախի առջև ձարացած մարդահրավերները, խոսած է ցերնարգվող քայլերեն։ Արցախը կշարունակե պայքարը իր ինքնորոշման իրավունքի իրացման համար, չընդհատելով անկախ պետական իշխանության գործընթացը, նշած է Արցախի նախագահը։ Քննարկած են նաև ստեղծված պայմաններով Արցախի սոցիալ-տնտեսական զարգացման, ժողովրդական վիճակի բարելավման, քիտագրթական ոլորտին և հանրային կյանքին եղած խնդիրներուն առնչվող հարցեր։ Գտնվելով Բեյրութ կետի արևելյան ափին, Բուրչամուտը Լիբանանի ամենադինամիկ շրջաններեն մեկն է։ Բուրչամուտը հիմնադրված է 1930-ականներու սկիզբը հայերու թեմիրակորձված ցեղասպանությունը վերաբրացնելու կողմէ։ Օսմանյան չարտերեն փախած հայ փախստականները սկսնապես Աբաստան կդած են Կարանտինայի և Մար Միխայելի հարագից շրջաններուն մեջ գտնվող վրանային ավաններուն մեջ 1920-ականներուն։ Այնուհանդերձ դարածքը դարհանելու համար հողադերերու կողմէ անընդհատ ճնշում գործադրել է և հրգիզումներու բազմաթիվ թեփքեր են ետք։ Հայկական գազմագերբությունները ցկտեցին հող քնել Բուրչամուտի մեջ և ծրագրեցին նոր տուն կառուցել այս մարդկանց համար, այնինչ ենթադրված էր, որ ժամանակավոր աքսոր էր շուտով գտարնա Դևագան։ Արեմադյան Հայաստանի մարդինի միջյատ խավարին մեջ երկրորդ երրորդ տարերում պատկանող ստորգետնյա քաղաք հայտնաբերված է, որտեղ արգա են բաշտամունքի վայրեր, հացահատիկի ամբարներ, ջրամբարներ և քետնանցումներ։ Իր պատմությամբ և մշակույթով բացօթյա թանգարան հիշեցնող միջյատին մեջ այցելուները գաղարտական մթնոլորտ կսկան, որտեղ թերևս կանգ ունեն հազարամյա քարե դուները, բանթոքներն ու եկեղեցիները։ Ստորգետնյա քաղաքը բացահայտելու համար երկու տարի առաջ խավարին մեջ բեղումները սկսած են։ Բեղումներու արդյունքում Քին հայտնաբերված է 100 մետր երկարությամբ թունել և 49 սենյակ, որոնց մեմ մի քանին եկեղեցի և բաշտամունքի վայրեր են։ Ստորգետնյա քաղաքներու նման օրինակներ շատ են Արեմադյան Հայաստանի տարբեր շրջաններուն մեջ։ Ապրիլի 24-ին գլրանա մարդկության թեմ պատմության ամենասարսափելի հանցագործություններեն մեկի 107-րդ տարելիցը։ Աշխարհի բազմաթիվ քաղաքագիրտ երկիրներու տարբեր մայրաքաղաքներուն մեջ թուրքոթեսպանություններու առջև դեղի կունենան պիկենտներ և ցույցեր, պահանջելով, որ Թուրքիան ճանաչի իր արյունալի պատմությունը, թադաբարդվի իր նախնիներու կատարած հանցագործություններու և պատասխանատվության ենթարկվի միջազգային իրավունքի համաձայն անոնց կատարած հանցագործություններու համար։ Վրաստանի մայրաքաղաքին մեջ նման միջոցառումներ տեղի ունենա 2005 թվականին, և յուրաքանչյուր ապրիլի 24-ին տեղի ունենա հանրահավաք թուրքոթեսպանության թիմած։ Ապրիլի 24-ին Վրաստանի հայ համայնքի անդամները ծրագրված երթ կգազմագերբեն, իսկ տարիներ շարունակ ավանդույթ դարձած շահերով երթի երթուղին կփոխվի և վերջնական գետը գլա հայերու հանդեպ կատարված ցեղասպանության նվիրված Թիբլիսի մեջ գտնվող հուշարձան խաչքարը։
Հայկական քարատարանային ասոցիացիան ապրիլի 18-ին 25-ը Հայաստանի մեջ կիրականացնե ավանդապար նշվող ազգային քարատարանային շաբաթը, որը այս տարի նվիրված է մեծանուն փանաստեղծ Եղիշե Չարենցի 125-ամյակին։ Հայկական քարատարանային ասոցիացիայի կողմէ իրականացվող մասնակիտական մշակութային ամենամյա շաբաթը առաջին անգամ իրականացված է 2002 թվականին։ Այն առանձնահատուկ դեղ ունի քարատարանային մշակութային միջոցառումներու շարքին։ Միջոցառման հատուկ ծրագիրներով կմասնակցին հանրապետության մարզային, համայնքային, մասնակիտական, փոխական քարատարանները։ Քարատարաներուն մեջ այսօրերուն կանցկացվին հանդիպումներ, քիրքերու քննարկումներ և շնորհանդեսներ։ Մշակութային կարևոր դարեթարցներուն նվիրված միջոցառումներ, պոեզիայի ժամեր, ցուցահանդեսներ, մասնակիտական շրջայց Ստեբի Հայաստանյան քարատարաններ, քիրքերու նվիրատվություններ։ Ապրիլի 25-ին տեղի կունենա ազգային քարատարանային շաբաթի փակումը և արդյունքներու ամփոփումը։ Դանիել Վարուժանը ծնած 1884 թվականին ապրիլի 20-ին Սեփաստիա նահանգի Փրկնիկ գյուղին մեջ, անքրաջանաչ դարձած է գյուղի վարժարանին մեջ, իսկ 1896 թվականին ուսումը շարունակած է Բոլսո մեջ։ Վարուժանը գտեսնե Սուլտան Համիդի գազմագերբած չարտին հետքերը, այդ օրերու հալածյալները ներ նաև փանաստեղծի բանթուղթ հայրը։ Արեմմդահայ փանաստեղծ Դանիել Վարուժանի ստեղծագործության էությունը եղավ գեղեցկության, ուժի և աշխատանքի փարապանության դարերքը։ 1915-ի ապրիլի 24-ին Վարուժանը գտնված է այն մտավորականներու և հասարակական գործիչներու շարքին, որոնք ձերբակալված են թրքական ոստիկանության կողմէ։ Օգոստոսի 26-ին տաժանորեն գսպաննվի գազմագերված թավադրությամբ փանաստեղծ Ռուբեն Սևագի և 3 այլ աքսորականներու հետ։ Վարուժանի կյանքը թեպետ և ընդհատվեցավ երիտասարդ հասակին, բայց անստեղծեց հասարակական մեծ փոխանցագության և գեղարվեստական կատարյալ ցևերու փանաստեղծություններ։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Մուսա Լերան, Հայութենեն ավանդված ստեղծագործություն։Սալովագյան փողջական դարբերակը ներկայացված է Արեմմդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։